Հավաստագիր տրվում է Միլենա Խալաթյանին առ այն, որ նա մասնակցել և հաջողությամբ ավարտել է Ավերյուս փաստաբանական գրասենյակի նախաձեռնությամբ կազմակերպված իրավաբանի մասնագիտական հմտությունների զարգացում թեմայով երկամսյա գործնական դասընթացը 32 ժամ։ Դասընթացը երաշխավորվել է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության կողմից որպես լրացուցիչ կրթության մոդուլային ծրագիր։ Շնորհավորում ենք, վերցրեք։ Տրվում է Դիանա Դավթյանին։ Շնորհակալություն։ Շնորհավորում եմ։ Տրվում է Գոհար Բաղդասարյանին։ Այս ձեզ։ Շնորհավորում եմ։ Տրվում է Հրաչյա Բաբաջանյանին։ Շնորհավորում ենք։ Եվ Նարեկ Հարությունյանին։ Շնորհավորում ենք, Նարեկ ջան։ Դասընթացի հարգելի մասնակիցներ, նախ շնորհակալություն բոլորիդ, որ մասնակցել եք այս դասընթացին։ Դասընթացը կոչվում է իրավաբանի մասնագիտական հմտությունների զարգացում, որը արդեն երկրորդ տարին է, ինչ Ավեյուս փաստաբանական գրասենյակի կողմից կազմակերպվում է։ Դուք թվով 7-րդ խումբն եք եւ առաջին խումբն եք, որոնց հետ դասընթացը տևել է 2 ամիս։ Նախորդ դասընթացները, նախորդ խմբերի հետ աշխատանքները տևել են 1 ամիս, եւ ամենակարևոր առանձնահատկությունը այն է, որ ձեր խմբից սկսած դասընթացը երաշխավորվել է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից որպես լրացուցիչ կրթության մոդուլային ծրագիր։ Այս դասընթացի առանձնահատկության մասին եմ ուզում խոսել, որ եթե նախկինում տևողությունը 1 ամիս էր եւ թեմաները համեմատաբար ավելի քիչ, այս պարագայում ունենք 16 հանդիպում երկամսյա դասընթացում, որի շրջանակներում ներառել ենք այնպիսի նոր թեմաներ, ինչպիսիք են կորպորատիվ իրավաբանի համար անհրաժեշտ հմտությունները, հաշտարարությունը, իրավական ռեսուրսներից օգտվելու հմտությունները եւ այլն, որոնք որ խիստ անհրաժեշտ են նաեւ իրավաբանի մասնագիտական գործունեության իրականացման ժամանակ։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ նաեւ հավաստիացնել ձեզ, որ մեր գրասենյակի կողմից արվել են ամեն ինչ, որպեսզի նախ արդարացվեն ձեր սպասումները, դրանից զատ ձեզ փոխանցվի այնպիսի հմտություններ, նաև գիտելիքներ, որոնք որ անհրաժեշտ են աշխատաշուկային։ Եվ որպես մեր այսօրվա հանդիպման վերջին խոսք, կուզենայի, որպեսզի դուք ձեր տպավորություններով կիսվեք դասընթացի առնչությամբ, ինչպես նաև եթե ունեք առաջարկություններ դասընթացի կատարելագործման վերաբերյալ, նաև դրանք ներկայացնեք։ Շնորհակալություն։ Այս դասընթացին միանալով ունեի ակնկալիք ձեռք բերել պրակտիկ հմտությունների այնպիսի համալիր, որը կհամադրի թե տեսական, թե գործնական գիտելիքներս։ Եվ այսօր դասընթացի ավարտին կարող եմ վստահ արձանագրել, որ ակնկալիքս ամբողջովին արդարացվել է։ Երկամսյա ինտենսիվ աշխատանքի արդյունքում կարողացանք իրավական դիրքորոշման մեխանիզմներ ձևավորել եւ հատկապես արժևորում եմ պրակտիկ միջավայրում աշխատելու հնարավորությունը, երբ մենք տեսանք, թե ինչպես է գործում իրավական նորմը, այդպիսով հանգեցնելով կշռադատված եւ հիմնավորված լուծումների։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ որպես այս դասընթացի կազմակերպիչ, ձեր փորձը կիսելու, մասնագիտական աջակցության եւ ձեր խորհուրդների համար։ Վստահ եմ, մեր ձեռքբերումը հիմք կծառայի մեր հետագա մասնագիտական զարգացման համար։ Ու դասընթացի առումով ամեն ինչ այնքան լիարժեք էր, որ որևէ առաջարկ չունեմ ավելացնելու տեսանկյունից։ Շնորհակալություն, Դիանա ջան։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ մեզ այս հնարավորություն ընձեռնելու համար։ Դասընթացի սկզբում ես ակնկալում էի կարողանալ կիրառել այն գիտելիքները, որոնք տեսականորեն ստանում էի համալսարանում, բայց սպասելիքներս արդարացվեցին լիարժեք։ Շնորհակալ եմ ձեզ, որ, ինչպես դուք եք ասում, ձեր համեստ փորձով կիսվեցիք մեզ հետ, տվեցիք ձեր համբերատարությամբ գիտելիքներ լիարժեք, պարզ, հստակ ու մատչելի, եւ ձեր աջակցությունը ոչ միայն ուսուցում էր, այլ նաև մոտիվացիա, հավատ, որ մենք կարող ենք շատ լավ մասնագետներ դառնալ։ Եվ ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել դասընթացի մասնակիցներին, շնորհակալ եմ, որ յուրաքանչյուրի ճանաչում եմ, շատ լավ բարի միջավայր ձևավորելու համար ու վստահ եմ, որ հետագայում մեր ճանապարհները նորից կհանդիպեն արդեն ավելի փորձով մասնագետներ։ Շնորհակալություն շատ, Միլենա ջան։ Պարոն Հարությունյան, շնորհակալ եմ այս դասընթացը մեզ յուրովի ձևով ներկայացնելու համար։ Շնորհակալ եմ ձեզ ձեր փորձով կիսվելու համար։ Այս դասընթացը ինձ, ինչպես նաև կարող եմ ասել մյուսներին, տվեց այն, որ զարգացրեց մեր պրակտիկ գիտելիքները, որոնք հենց մենք մեր պրակտիկայում ավելի քան օգտագործում ենք։ Շնորհակալություն շատ։ Պարոն Հարությունյան, շնորհակալ եմ ձեզ դասընթացը կազմակերպելու համար։ Բավականին հագեցված դասապրոցես ենք ունեցել եւ ստացված գիտելիքները վստահ եմ, որ մեզ կօգնեն հետագա աշխատանքում, եւ խորհուրդ կտամ նաեւ բոլոր նրանց, ովքեր ցանկանում են զարգացնել իրենց պրակտիկ հմտությունները, գան եւ մասնակցեն ձեր դասընթացներին։ Շնորհակալություն շատ, Նարեկ ջան։ Ես նույնպես շնորհակալ եմ այս դասընթացի մասնակիցներին, ձեզ, պարոն Հարությունյան, մեզ այս հնարավորությունը տալու համար, քանի որ մենք այստեղ ծանոթացել ենք շատ լավ մարդկանց հետ եւ մեծ հույս ունեմ, որ հետագայում մենք նույնպես կհանդիպենք գործի բերումով։ Եվ այսօրվա պես հիշում եմ մեր առաջի հանդիպումը, երբ մենք խոսեցինք ճապոնական փիլիսոփայության մասին, մասնավորապես Իկիգայի մասին, որի հիմնական գաղափարը նրանում է կայանում, թե ինչու մենք պետք է առավոտյան արթնանանք, այսինքն, որպեսզի մենք կարողանանք դառնանք լավ մասնագետ, լավ իրավաբան, մենք պետք է հասկանանք, թե ինչու ենք ուզում դառնալ լավ մասնագետ, լավ իրավաբան, եւ այդ առումով կարծում եմ, որ մեր բոլոր նպատակները պիտի կապված լինի մեր արժեհամակարգի հետ ու որպես մասնագետ դառնալու համար մեծ պոտենցիալ է տալիս։ Շատ շնորհակալ եմ նույնպես պրակտիկ գիտելիքի համար, քանի որ ճիշտ է, փիլիսոփայությունը իր տեղն ունի, պրակտիկ գիտելիքը իր տեղը, եւ պետք է այդ ոսկե միջինը գտնել, որպեսզի եւ քո նպատակները, եւ քո գիտելիքը միմյանց հետ համադրվեն։ Շնորհակալություն շատ, Գոհար ջան։ Ես էլ եմ շատ շնորհակալ։